Doberman կարճամաշնեի տեսակ, որը ստեղծվել է 1898 թվականին Գերմանիայի Ապոլդա քաղաքում Կարլ Ֆրիդրիխ Լյուիս Դոբերմանի կողմից մի քանի շան տեսակների խաչասերումից. Դոգ, Պինչեր, Տերիեր, Ռոտվեյլեր, գերմանական հովաշուն։ Նախնական Թյուրինգյան Պինչեր անունով։ Կարլ Դոբերմանի մահից հետո 1894 թվականին անվանափոխվել է Դոբերման Պինչեր։ Հետագայում տեսակի սելեկցիայով զբաղվել են Օտտո Հելլերը և Ֆիլիպ Գրյունինգը, որոնք էլ այժմ համարվում են տեսակի հայրը։ 1949 թվականի ստանդարտների խմբագրման ժամանակ անվան մեջ կատարվեց փոփոխություն, հեռացվեց Պինչեր բառը և տեսակը անվանվեց պարզապես Դոբերման։ Դոբերմանները լինում են միջին և բարձրահասակ, որ շան հասակը կարող է հասնել 68-ից 72 սանտիմետրի, քաշը 40-ից 45 կիլոգրամի։ Էկշան հասակը 63-ից 68 սանտիմետր է, քաշը 32-ից 35 կիլոգրամ։ Ուժեղ մկանոտ, բայց ոչ գեր կազմվածքով։ Դոբերմաններն ունեն գեղեցիկ կեցվածք, հեզաճկուն քայլվածք, արագաշարժն և դիմացկուն փորձություններին։ Սովորաբար ունենում են գունավորում կրծքավանդակին, դնչին, ոտքերին և պոչի տակ։ Ունեն երկար դունջ, ուժեղ ծնոտ։ Դոբերմանների գույնը պայմանավորված է սև և գունավոր գենի զուգորդմամբ։ Լինում են սև, դեղնադարչնագույն, շագանակագույն, կարմիր, հազվագյուտ, կապույտ։ Հանդիպում են նաև սպիտակ դոբերմաններ, որոնք ունեն կաթնագույն մարկ, բայց սպիտակ գունավորմամբ և սառը կապույտ աչքեր։ Սրանք համարվում են ալբինոսներ։ Դոբերմանի պոչը սովորաբար լինում է երկար, բայց տեսքի ձևավորման պայմանավորված այն կտրվում է ծնվելուց անմիջապես հետո, սկսած երկրորդ ողից։ Սա տարածված պրակտիկա է Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Ճապոնիայում, սակայն եվրոպական շատ երկրներում և Ավստրալիայում այնուամենայնիվ սա համարվում է անօրինական։ Հայաստանում նույնպես կտրում են դոբերմանների պոչը։ Տեսքի ձևավորմամբ է պայմանավորված նաև ականջների կտրումը, որը կատարվում է 7-ից 9 շաբաթական հասակում։ Հայաստանում նույնպես կտրում են նրանց ականջները։ Սա ուղեկցվում է ցավազրկման։ Չնայած նրան, որ սա նույնպես որոշ երկրներում անօրինական է, այնուամենայնիվ այս շների մոտ նկատվում է առավել սուր լսողություն և ականջի վարակների նվազում։ Դոբերմանները հայտնի են որպես խելացի, զգոն, հավատարիմ, բայց միևնույն ժամանակ համառ անհատականություններ։ Նրանք ի սկզբանե նախատեսված են եղել որպես պահապան շներ, նախկինում առավել ագրեսիվ, սակայն ժամանակի ընթացքում առավել հավասարակշռված և զուսպ խառնվածքով։ Սրանք ունեն հետախուզական բարձրունակություններ, ինչի շնորհիվ համարվում են ոստիկանական և բանակային շներ։ Ճիշտ դաստիարակման դեպքում դոբերմանները կարող են լինել շատ հնազանդ և բարի։ Բարձր ինտելեկտի շնորհիվ նրանք շուտ են ենթարկվում վարժեցման և կարող են դառնալ ընտանիքի հավատարին պահապաններ։ Չնայած նրանց ակտիվության, նրանք շատ են սիրում քնել, քնքուշ են տերերի, բայց ոչ այնքան մարդամոտ և սառը անծանոթների նկատմամբ։ Սա պայմանավորված է զգուշությամբ, քանի որ դոբերմանների համար ամենակարևորը տերերի անվտանգությունն է։ Դոբերմանների կյանքի տևողությունը միջինում 10-ից 12 տարի է, սակայն կարող են ապրել մինչև 16 տարի։ Հիվանդությունների մեծամասնությունը կարող է լինել ժառանգական, սակայն հանդիպում են նաև վահանաձև գեղձի և սրտային հիվանդություններ։ Կյանքի տևողության վրա խիստ կարող է ազդել նաև սննդակարգը, որը պետք է հագեցած լինի վիտամինային կոմպլեքսներով։ Իսկ ինչու՞ն եք դուք սիրում, կիսվեք մեկնաբանություններում։ Եվ եթե հավանեցիք մեր տեսանյութը, սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։